պատրաստել եմ կանաչ լոբով ճաշ, որը չափազանց համեղ է եւ կարելի ներառել միշտ մեր կիրագրացանքում։ Պատրաստեք այսպիսի ճաշատեսակներ հաճախակի եւ վայելեք այսպիսի յուրահատուկ ճաշի համը եւ օգնեք ուրախացնել ձեր ընտանիքի անդամներին պատրաստելով միշտ այսպիսի համեղ ճաշատեսակներ։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը, թե ինչպես կարելի է պատրաստել այսպիսի համեղ ճաշատեսակ կարճ ժամանակահատվածում։ Իսկ մինչ դիտելը, ովքեր բաժանորդագրված չեն մեր ալիքում, հենց հիմա բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որովհետև նմանատիպ օգտակար շատ տեսանյութեր ենք տեղադրում մեր ալիքում։ Ինչևէ, մնացեք մեզ հետ։ Սիրելիներ, այսօր կցանկանամ, որպեսզի պատրաստենք միասին կանաչ լոբով ճաշ։ Չափազանց համեղ յուրահատուկ տարբերակով։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Կտրատած լոբի, հավի միս, որը եպել եմ նախապես։ Հավի միսը ես ջրից առանձնացրել եմ, որովհետև հավի ջրով իմ ընտանիքս չի սիրում, դրա համար ես առանձնացրել եմ, ջուրը չեմ օգտագործելու։ Իսկ դուք, եթե սիրում եք ձեր ընտանիքի անդամները, կարող եք ջրով պատրաստել։ Կարտոֆիլ, նոր կարտոֆիլ է, հավի միսը հատկապես կարտոֆիլի հետ հենց սկզբից չի կարելի եպել, որովհետև միսը պետք է շատ եպվի, որպեսզի հում չմնա եւ ոչ մի վնասակար հետևանքներ չունենա մեր օրգանիզմի վրա, որովհետեւ հում միսը շատ վնասակար առողջության։ Դրա համար ցանկացած մսով կիրագործ պատրաստելու ժամանակ միսը պետք է չափազանց լավ եպել։ Ուրեմն միսը նախապես եպված է, կարտոֆիլը, քանի որ նոր կարտոֆիլ է, ինքը շուտ կեպվի, դրա համար լոբիները շուտ եպվող կարտոֆիլներ միասին կեպենք։ Մնացած բոլոր բաղադրիչները շուտ կեպվին։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Այստեղ տեղադրել եմ պոմիդոր, գազար, բիբար, սոխ եւ կանաչեղեն, ինչպես նաեւ պահածով։ Պոմիդոր, բիբար կծվայնությամբ։ Օգտագործելու եմ սրանից, օգտագործելու եմ ձետ, կարագ եւ համեմունքներ։ Ուրեմն սկսենք սկզբից, ինչ եմ անելու։ Ներքևում կլցնենք կարտոֆիլը։ Կարտոֆիլը միջինչափի կարտոֆիլ է, որը բաժանել եմ պարզապես 4 մասի։ Վրան կավելացնեմ այստեղ միսը։ Մսի վրա կավելացնենք լոբին, որը մաքրած արդեն իսկ կտրատած է, ես պինդ եմ եպելու ճաշը մի փոքր պինդ, վրան կլցնեմ հիմա ջուր, այս ամենը կդնեմ, որպեսզի եպվի, այնքան ջուր կլցնեմ, որպեսզի ծածկվի այս մեր բոլոր լցած մթերքները։ Հիմա արդեն ես ջուրը լցրեցի, որպեսզի ծածկի, վրան կտեղադրեմ նաև կապարիչ եւ կթողնենք, որպեսզի այս բոլորը միասին հիմա եպվեն։ Վրան նաև այստեղ կլցնեմ միաժամանակ աղ։ Ընդհանրապես աղը կօգնի, որպեսզի կարտոֆիլը մի փոքր ուշ եպվի եւ չփխվի։ Ահա, հիմա այստեղ կավելացնեմ 1 ճաշի կդալ աղ։ Եվ այս ամենը կթողնենք եպվի միասին։ Հիմա մենք առանձին կանենք սոխորածը։ Սոխորած անելու համար ես վերցրել եմ սպիտակ սոխ, եթե ուզում եք կարող եք վերցնել կանաչ սոխ։ Սոխը կտրատելու ժամանակ ես միշտ աշխատում եմ մինչ սոխը կտրատելը դնեմ աղ ջրի մեջ, որպեսզի իր կծվայնությունը դուրս գա։ Ահա։ Հիմա ես սոխը սոխարած կանեմ, սոխորածով ավելի համեղ կլինի սոխը ընդհանուր առմամբ։ Եվ ովքեր որ սոխը չեն սիրում, սոխարածի տարբերակով բոլորն էլ ինձ թվում է, որ չեն հրաժարվի։ Եվ սոխն է շատ մանր կկտրատեմ։ Ահա, ընդհանրապես, երբ որ կտնեք ջրի մեջ, ձեր աչքերը չի կծվի։ Ահա, այս կարգի մարությամբ կտրատեցի, հիմա տեղափոխեմ թավայի մեջ։ Հետո կկտրատենք բիբարը կլոր շրջանակներով, որպեսզի ճաշին տա յուրահատուկ գեղեցիկ տեսք, որովհետև մեր ճաշը պինդ ճաշ է լինելու, դրա համար ես բիբարները այսպես եմ կտրատում, որպեսզի շատ ավելի գեղեցիկ լինի։ Սա էլ արդեն պատրաստ, սա էլ կավելացնենք։ Կավելացնենք էլի սոխի վրա, վերցրել եմ նաև 1 գազար, որը յուրահատուկ համեղ կդարձնի մեր ճաշը, եւ սա էլ քերիչով կանցկացնենք։
քջերն են գազար լցնում ընդհանրապես, բայց ասեմ, որ շատ համեղ կլինի, նույնիսկ գազարը, երբ որ տեղադրում ես հավի մեջ, երբ որ տաբագում ես, էլի շատ համեղ կստացվի, այնպես որ պատրաստեք, ինքներդ համոզվեք։ Ահա։ Այստեղ կավելացնենք մի փոքր ծեթ։ Իսկ ընդհանուր առմամբ ճաշը ծեթը լցնում եմ, որպեսզի կարակը չվարվի, իսկ ճաշը պատրաստելու եմ ընդհանուր առմամբ կարակով։ Ահա։ Լցնում եմ այստեղ մոտ 50 գրամ, 80 գրամ կարակ, 80 ասեմ, որ ավելի ճիշտ լինի։ Ահա։ Հիմա այս ամենը կտաբագեմ, հետո էլ կավելացնեմ այս պահածոից։ Այս պահածոն կարող ենք և այստեղ ավելացնենք և կարող ենք ճաշի մեջ ավելացնել։ Պահածոն մի փոքր շուտ ենք ավելացնում, որովհետև ընդհանրապես պահածոները երբ օգտագործում ենք ճիշտ կլինի, որ մոտ 30 րոպե եռացնենք հիմնականում։ Հիմա այս 3 բաղադրիչները միասին մենք կարմրացնում ենք կարակի օգնությամբ։ Ասեմ, որ բիբարը ինչու եմ տապակում, որպեսզի չափազանց մեր ճաշից անուշ բույժ տարածվի, որովհետև բիբարը միշտ, ինչպես միշտ էլ ասել եմ, շատ հիանալի բույժ ունի։ Ահա։ Ահա, մինչ սա կտապակվի, մանավանդ կրակին կթողնեմ տապակվի, որպեսզի չվարվի, իսկ եթե ուժեղ կրակի վրա եք անում, պետք է հաճախակի խառնեք, բայց քանի որ կարակը շատ է, մեր ճաշի վրա լցված, ինքը կարակը ընդհանրապես երբ որ շատ է ցեթը կամ կարակ, ինքը մի փոքր ուշ է եփում։ Դրա համար կարող ենք հանգիստ թողնենք, հիմա կկտրատենք պոմիդորը։ Հիմա կտրատում ենք նաև պոմիդոր, որպեսզի մեր ճաշը դառնա հաճելի թթվային։ Եթե պոմիդորը չունեք, կարող եք լեճո ավելացնեք, չգիտեմ, ամեն դեպքում պոմիդորը լավ է, այս ճաշին կդա յուրահատուկ համ։ Սա արդեն կմանրացնեմ։ Պոմիդորներ վերածեցի, կտրատեցի, տեսեք այսպես խորանաշների, որպեսզի ինքը ճզմվի, ճխլվի մեջը։ Սոխարածի մեջ վերջում նրանք երբ որ արդեն մի փոքր կարմրեցին, ապա կավելացնենք նաև պոմիդորը։ Կեղևն էլ չեմ հանել վրայից, ինչպես տեսնում եք, որովհետև մանր ենք կտրատել, այս չափը ոչ մեկին էլ չի խանգարի։ Իսկ եթե օղակներով եք կտրում, ուրեմն կեղևը պարտադիր հանեք վրայից։ Հիմա կկտրատենք կանաչին, վերցնում եմ խառը կանաչի, շատ լավ կլինի, որպեսզի հանել լինի, ես չորացած մի փոքր կծեմ, թարմ հիմա այս պահին չունեմ։ Կանաչիներ ենք կտրատում, մանր։ Հիմա արդեն մեր սոխորածը մի փոքր տապակվեց, արդեն այստեղ կավելացնենք պոմիդորը, որպեսզի պոմիդորներ հետը եփվի։ Ինչպես նաև կավելացնեմ մեկ ճաշի կդար մեր կծու պահածոից, որը արդեն ցույց տվի, շատ պետք չէ ավելացնել, պարզապես մեկ ճաշի կդալ, որ մի փոքր կծու կլինի, ավելի հաճելի կլինի ուտելը, հետո եթե բարի կոս ունենք, երագի լայնացում, օրինակ կծուն օգնում է, բացում է ավելի լավ անոթները, ինչպես նաև այրունաթար անոթների շրջանառությունը բարելավում է։ Ահա, հիմա սա էլ սոխորած ենք անում նորից, մի փոքր ավելի երկար։ Սոխորածը արդեն պատրաստ է, վրան կավելացնեմ կես ճաշի կդալ քաղցր կարմիր պղպեղ, ինչպես նաև մի փոքր մոտավորապես կես թեյի կդա սև պղպեղ։ Եվ այս ամենը նորից կխառնենք անջատելուց հետո, որպեսզի պղպեղները չվարվեն։ Այնուհետև այս ամենը լցնում ենք ճաշի վրա։
Արդեն ճաշի կարտոֆիլն էլ է եփվել։ Հիմա այս ամենը կլցնենք այս բաղադրիչները ճաշի վրա։ Հիմա արդեն քանի որ բոլոր բաղադրիչները եփված է, կանաչին կավելացնենք վերջում։ Ինչպես նաև կավելացնեմ չորցած ռեհան։ Ռեհան պարտադիր լցրեք ճաշի մեջ, որովհետև ռեհանը չափազանց համեղ կանաչի է, կանաչիների թագուհին կարող եմ ասել, որովհետև ինք ունի չափազանց շատ օգտակար հատկություններ, մոտ 40 եւ ավելի օգտակար հատկություններ ունի։ Մեր ալիքում ես այդ մասին էլ եմ տեղադրել, այնպես որ առատ միշտ ռեհան օգտագործեք եւ օգտագործեք նույնիսկ ամեն օր։ Ահա, հիմա այսպես կանանչով կթողնենք մոտ 5 րոպե եւ կեփվի եւ մեր ճաշը արդեն պատրաստ է։ Հիմա արդեն մեր ճաշը պատրաստ է, կթողնենք մոտ 5-10 րոպե ճաշը կհանգստանա, համերը իրար կփոխանցվեն, այնուհետև կլցնենք եւ կտեսնենք, թե ինչպիսի հիանալի տեսք ունի եւ ինչպիսի համ ունի այս մեր պատրաստած լոբով ճաշը։ Ահա, հիմա հանգստանա, հետո ահա եւ մեր լոբով ճաշը պատրաստ է, դուք ինքներդ էլ կարող եք պատրաստել այսպիսի հիանալի ճաշ եւ ինքներդ վայելեք։ Այսքան ինչ կցանկանայի պարզապես կիսվել ձեզ հետ, եփեք, կզգաք թե ինչքան համեղ է այսպիսի համադրումը լոբով ճաշի դեպքում։ Իսկ ովքեր չեն բաժանորդագրվել մեր ալիքում, պարզապես բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ որևէ օգտակար տեսանյութ բաց չթողնեք։ Եղեք առողջ եւ հետևեք միշտ ճիշտ սննդակարգին։